Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Գեղարքունիքի մարզի Էնզորամասի հրամանատար Արմեն Թոմասյանն ազատվել է հրամանատարի պաշտոնից։ Արմլուրին հասած տեղեկությունների համաձայն նրան ազատել են քաղաքական հայացքների համար։ Արմլուրը փորձեց տեղեկությունը անձամբ պարզել հրամանատարից, սակայն վերջինս չպատասխանեց մեր հեռախոսազանգերին։ Հիշեցնենք, որ Պաշտպանության նախարարությունը Մեղրի և Մերաբի զորամասերի հրամանատարների նկատմամբ նշանակել էր ծառայողական քննություն։ Նախարարությունը ների մասին չէր հայտնել, սակայն ըստ շրջանառվող լուրերի հրամանատարներին ազատել են ծառայությունից Փաշինյանի օգտին ծայրեր ապահովելուց հրաժարվելու համար։ Արգամ Գևորքյանն ասել էր, որ սեփական զեկուցագրի համաձայն զորացրվել է։ Նախկին հրամանատարը պատմեց, թե ինչն է իրականում հանգեցրել այսպիսի իրավիճակի։ Վերադասն իրեն տեղեկացրել է, որ ծառայությունից դուրս է գալիս, ասացին՝ նպատակահարմար չէ Մեղրիում մնալը։ Նա էլ զեկուցագիր է գրել և զորացրվել։ Նրանք են ցանկացել աշխատանքից ազատել։ Հրամանատարն ինքնակամ դուրս է եկել։